Պարզեցինք։ Հիմա լսում եմ քեզ։ Ինչ ընկեր։ Ես չգիտեմ ինչի մասին եք խոսում։ Դավիթը, ով քո հեռախոսից զանգեր է կատարել մի քանի անգամ։ Չէ, Դավիթ անունով մարդ չեմ ճանաչում։ Լուրջ։ Ինձ մի քիչ դարմացրու հիշողությունը։ Միգուցե դուք իրար հետ ուրիշ անունով եք շփվում։ Հա, հիշեցիր։ Ինչ եք ուզում ինձանից։ Չեմ հասկանում։ Ըստի տեղը։ Եթե դու մտածում ես, որ ես այդքան ժամանակ ունեմ, որ քեզ պետք է համոզեմ, որ դու խոսես, սխալվում ես։ Ուրիշ կոպիտ միջոցներ էլ կան, որից հետո կուզենաս խոսես, բայց չես կարա։ Ասա, որտեղ է Դավիթը։ Ու ես քեզ հանգիստ կթողնեմ։ Իզուր մի խափի, իզուր գլխիդ մի սարքի։ Այն, որ դու քարտդ վերացրել ես, դա դեռ չի նշանակում, որ մենք ամեն ինչ չգիտենք, չենք պարզել ու չենք կարող պարզել։ Դա փախի մայրը։ Դո։ Անխնդրում եմ հանգստացին, խնդրում եմ, հանգիստ։ Դուր է ել գնում։ Ինձ ձներ ասայացան, ով դու սեկավ տանից։ Տարեսկին էր Հակոբյան, ուրիշ ոչ բան չեմ նկատել։ Տարեսկին։ Լավ։ Լավ, ուզում ես ես դրսում սպասեմ, կվերջացնեք կգամ, չեմ ուզում ձեզ խանգարել։ Չէ, չես խանգարում, ոնց հասկանում, այստեղ միակ խանգարողը ես եմ, ես էլ դուրս կգամ։ Հատնես ճիշտ կլնի, որ դու գնաս։ Դեն մեզ, որ շատ զբաղված եմ։ Խոսա, համբերությունս արդեն սպարվում է։ Ասում ես բան չգիտես, հետո գոռում ես Դավիթ փախի, հիմա էլ ձենդ կտրեն ըստել ես։ Չգիտեմ, չգիտեմ ուր ա գնացել։ Լսի, ես քո համար մանկապարտեզ չի։ Ինձ ասում ես բան չգիտես ու գոռում ես Դավիթ փախի։ Հետո էլ եթե հիշենք, դու խոսքիդ մեջ ասեցիր, որ չգիտես ում մասին է խոսքը։ Խոսա։ Ա, Դավիթը այստեղ ա եղել, այստանդ էլ մնում։ Հիմա այստեղ չի, մեր քթի տակ ա եղել ու դու լռել ես։ Չգիտեմ, ես իրեն հասրել եմ տեղը չենքի մոտ ու հետո չգիտեմ ուր ա գնացել։ Ա, ճիշտ ա, ես իրեն օգնում էի, այսինքն օգնելը որն ա, մի քանի անգամ իմ մեքենայով տեղ եմ տարել ու մի քանի անգամ էլ իմ հեռախոսով զանգել ա։ Ինձ հստակ ասա, մանրամասն ամեն ինչ։ Ինքը կոնկրետ հասանը չէր ասում, գնում էինք ինչ որտեղ կանգնում էինք, ինձ խնդրում էր, որ մեքենայի մոտ սպասեի, ինքը գնում էր իր գործերով ու հետո հետ էր գալիս։ Լավ, այդ մասին մենք մանրամասն բաժնում կխոսենք։ Հիմա ինձ ասա, որտեղ է թաքնվում Դավիթը։ Չգիտեմ, ես անգամ չգիտեի, որ ինքը այսպես լուրջ խնդիրների մեջ է։ Երբ ես վերջին անգամ տեսա Դավիթին։ Չգիտեմ, վերջին անգամ դպրոց եմ տարել ու չգիտեմ ուր ա գնացել։ Որ պարզվի խաբում ես է։ Չէ, չեմ խաբում, ես հիմա չգիտեմ Դավիթը ինչ վիճակում ա, ողջա թե ինչ որտեղ ուշաթափված ընկած։ Դավիթի վիճակը շատ ծանր էր, ես իրան անընդհատ խնդրում էի տանը հիվանդանոց, բայց ինքը չէր համաձայնվում, ինչ որ անհասկանալի դեղեր էր խնդրում իր համար գնեի, բայց հաստատ համոզված եմ, որ ցավազրկողներ էին,
անտանելի ցավեր ուներ։ Խմում էր, որ ցավերը թուլանային։ Վերջին անգամ, որ տեսա Հազալուց, արյուն էր թքում։ Հա, Դավիթը իմ մոտ է եղել, ու ինքը մեր բոլորի կարիքը ունի։ Հավ, դու ինձ իրոք եսքան շատ ես սիրում։ Քեզ դեռ ապացույցներ են պետք։ Ես այնքան երջանիկ եմ, որ բարեր չեմ գտնում նկարագրելու, թե հենց հիմա ինչ եմ զգում։ Սա իրականություն չի, սա ոնց որ երազ լինի։ Քրիստ պետք չի ոչ մի բան ասել։ Քո աչքերն ու ժպիտը ամեն ինչ ասում են։ Ուղղակի ուզում եմ, որ դու միշտ ժպտաս։ Եթե նույնիսկ ես ջղայնացած եմ կամ անտրամադիր։ Սիրում եմ քեզ։ Քրիստ, ուզում եմ ինձ մի բան խոստանաս։ Ինչ էլ լինի, ինչի մեջով էլ ստիպված լինենք անցնել, չմոռանաս, որ ես քեզ սիրում եմ։ Երբեք։ Ուզում եմ ես ամեն ինչ ուղղակի խոսքեր չլինեն։ Ուզում եմ իմանաս, որ հիշելու եմ։ Ինչոր բան քեզ անհանգստացնում է։ Քրիստ կյանքը ինձ սովորեցրել է, որ պետք չի պլաններ կազմել, պետք չի վաղվա օրով ապրել, որովհետև ամենա անսպասելի պայն նենց բան կլնի, որ երբեք չէ իր մտածի։ Ռավ, մի վախեցրու ինձ։ Քրիստ, եթե ամբողջ աշխարհն էլ մեզ դեմ լինի, ես մեկը քեզ բաց չեմ թողնելու։ Հասկացար։ Ուզում եմ վստահ լինեմ, որ դու էլ ոչ մի բանի առաջ կանգ չես առնում։ Ու եթե ստիպված լինես ընտրություն կատարել, դու կկանգնես իմ կողքը։ Շատ եմ քեզ սիրում, Ռավ։ Քրիստ, ես իմ համար շատ կարևոր օր է։ Ու սրանից հարմար առիթ չէր լինելու, որ ասեմ։ Ուղղակի ասում եմ, որ իմանաս։ Իմացի, որ ես քեզ շատ եմ սիրում։ Հոստովանել ա։ Այդ թեման ինչ չի հետաքրքրում։ Կարաս չխոսաս այդ թեմայով, ես ասել եմ, որ այդ փակ է իմ համար։ Հա, ես հասկանում եմ, որ մեղավոր եմ, բայց կարող ես չէ ինձ խոսելու ու բացատրելու հնարավորություն տալ։ Ռավ։ Շուտ եմ եկել, հա։ Չէ, նորմալ ա, արի նստի։ Անա։ Ռուստամ, եթե մի բան լինի Դավիթի հետ, ես եմ մեղավոր։ Իմ պատճառով ա լինելու, հասկացի։ Հիմա անիմաստ է քեզ տանջելը։ Դու ոնց չես հասկանում, Ռուստամ, ոնց որ ես երկրորդ անգամ կորցնեմ իմ անիին, ու այս անգամ գիտակցաբար, Ռուստամ, իմ ձեռքերով։ Հա, բայց դու ինչ կարայր անել, հա։ Ես չպետքա քեզ լսեի, Ռուստամ, ես չպետքա քեզ լսեի։ Ես չպետքա քեզ ասեի Դավիթի զանգի մասին։ Ու եթե դու չասեիր ոստիկանություն, եթե Հակոբյանին չզանգեիր, միգուցե ես հանդիպեի Դավիթի հետ, միգուցե խոսեի հետը, միգուցե համոզեի։ Ու հիմա իմ պատճառով ա ու քո պատճառով ա, որ Դավիթը ես չգիտեմ որտեղ ա ու ինչ վիճակում ա հիմա։ Ես քեզ վերջին անգամ եմ ասում։ Իմ համար էլ հաճելի չի ես վիճակը, ու ես ամենավերջին հերթին կդիմեի ոստիկանություն։ Բայց
բայց քեզ հետևում էին։ Դու ոչ չես հասկանում, քեզ հետևում էին։ Ու ավելի վատ կլիներ ամեն ինչ, հասկացի, եթե դու մենակով գայր, ամեն ինչ վատ էր լինելու։ Ռաֆի, ես չգիտեի, որ… Ամեն ինչ նորմալ է։ Դե եթե իմանայի, հաստատ չէի գա։ Լյուսի, նորմալ է ամեն ինչ, հանգստացի։ Դու լավ ես։ Դու գիտես, որ անկախ կարգավիճակից ես ինձ քո կողքին միշտ էլ լավ եմ զգում։ Հիմա ամբողջ օրը ստեղ անցնում։ Քեզ շատ ասում ես նոր կարգավիճակդ։ Ներս գալուց էլ, որ քարտուղարուհիդ ասեց, պարոն Ղամբարյանը ձեզ է սպասում, հաճելիորեն զարմացա։ Ապրես։ Այս ամեն ինչ իմ սրտով չի, չգիտեմ ինչքան կդիմանամ։ Բայց քանի ես եմ այս ամեն ինչի ղեկավարը, պետքա փորձեմ մի քանի բան փոխեմ։ Ռավ, դու արժանի ես այստեղ լինել։ Ու հետո պապիկդ քեզ շատ էր սիրում։ Ինքը շատ խելացի մարդ էր, Ռավ։ Եթե ինքը այս ամեն ինչը քեզ է թողել, ուրեմն նա վստահ է եղել, որ դու այս ամեն ինչից լավ գլուխ կհանես։ Լավ, Լյուսի, արի անցնենք բունթեմային։ Ինչ նորություն կա դատից ու ինչ վիճակում այդ գործը։ Դե մի քանի օր առաջ էին կանչել հարցաքննության։ Գիտես, դիմում բողոքս հետ եմ վերցրել, դրա համար էլ կանչել էին։ Բնականաբար քննիչին հետաքրքիր էր, թե հիմա ինչ է ստենց բան արել։ Ռավ, այն ժամանակ էլ ոչ մի բան իմ սրտով չէր։ Դու գիտես, որ ես այն ժամանակ ինչ արեցի, առանց հասկանալու էի արել։ Մենք արդեն խոսել ենք ու ես ասել եմ, որ Ալիսը… Լյուսի, մի շարունակի, ես չեմ ուզում այդ թեման քննարկենք։ Ամեն դեպքում հիմա ասել եմ, որ ղեկին ես եմ եղել։ Ամեն ինչ պատմել եմ նենց, ոնց կա։ Ու նույնիսկ ասել եմ, որ Դավիթի հայրը տեսել է, որ ղեկին ես եմ եղել։ Գիտես, հնարավորության դեպքում ինքը կարա նաև ցուցմունք տա։ Լյուսի, ես քեզ ուղղակի խնդրում եմ, ոչ մի քայլ չանես, ինքնագլուխ ոչ մի բան։ Կարենը կզանգի քեզ, կհանդիպեք, ու այդ ժամանակ Կարենը քեզ կասի քո հետագա անելիքների մասին։ Բա դու ինչ ես անելու, Ռավ? Ես վստահ եմ, որ այդ քննիչը քեզ հանգիստ չի տալու։ Այն օրն էլ ասեց, որ քեզ այսքանի օրը պետք է հարցը քննության կանչի։ Դու իմ մասին մի անհանգստացի, դու ուղղակի ոչ մի բան մի արա։ Եթե չես կարում օգնես, գոնե մի էլ խանգարի։ Ես ամեն ինչ արդեն տունտունի կա դառել, Լյուսի։ Դու կարաս քո համար հանգիստ գնաս տուն ու ապրես նենց, ոնց միջև ես ապրել ես։ Դու ոչ մի բան մի արա, Կարենը քո փոխարեն ամեն ինչ կանի, ու մենք ամեն ինչ կանենք, որ քեզ չձերբակալեն։ Լավ, Ռավ, կանեմ նենց, ոնց ասում ես։ Հայի դեպ կարող եմ միասին ընդմիջում անենք, կարող ենք սուրճ խմել կամ ինչ-որ համով բան ուտել, համել վաղուց չենք հանդիպել։ Կներես, բայց չեմ կարա, շատ զբաղված եմ ու լավ կլինի ազատես սենյակը, ես կարևոր հանդիպում ունեմ։ Լավ, Ռավ, կներես, ես արդեն գնում եմ, ուղղակի իմացի, որ քեզ կարոտում եմ շատ, ու եթե ունենաս իմ կարիքը, անպայման զանգի ինձ, խնդրում եմ։ Լավ մնա։ Վերջ, արդեն կարանք հանգիստ դուրս գանք երկրից։ Սարո, բայց քեզ կթողնեն դուրս գալ Հայաստանի տարածքից։ Անա ջան, բոլոր հարցերը լուծված, ոչ մի խնդիր չկա, ոչ մեկ, ոչ մի բան չի կարա ասի։ Սարո, բայց միջև գնալու ուզում եմ պապայի հետ խոսեմ, տեսնեմ պապային։ Արա նենց ոնց դու ճիշտ ես գտնում։ Կներես, որ առանց պայմանավորվելու եմ եկել։ Ոչ մի խնդիր չկա,
դուք ստեղ երկու անգամ ավելի շատ իրավունք ունեք ու կարող եք գալ գնալ երբ կցանկանաք։ Դուք որոշեցիք գումարի չափը, մտածեցիք ինչ թվի մասին եք մոտավոր պատկերացնում։ Եթե չէ, կարող ենք հաշվապահին խնդրել, մենք միասին կնստենք ու կփորձենք ձեր կարողությունը թվերի վերածել։ Ես փոխել եմ որոշումս։ Այսինքն քո առաջարկը երկ է գայթակղի չէ, բայց ես որոշել եմ փոխել։ Ինձ գումարը պետք չի։ Ես ձեզ ոչ մի բան չեմ առաջարկել։ Դուք ինքներդ ասացիք, որ գործից գլուխ չեք անի ու ոչ մի բանից տեղյակ չեք։ Դրա համար համաձայնության եկանք, որ ամենամիս կստանաք ձեր բաժին գումարը։ Ես ուզում եմ մտնել գործի մեջ։ Ես ուզում եմ ծանոթանալ բիզնեսի հետ։ Ես ուզում եմ փորձել աշխատել։ Լավ, կամքը ձերնա, ոնց կցանկանաք։ Բայց եթե պետքա սկսենք աշխատել առանց իրար վստահելու, ուրեմն շատ դժվար է լինելու։ Չթողեցիք խոսքս ավարտեմ։ Ուզում էի ասել, եթե մտածում եք կխապենք ձեզ հասանելի գումարի մեջ, ուրեմն սխալվում եք։ Դուք ստանալու եք ճիշտ այնքան, ինչքան պապին ձեզ հատկացրել է։ Իսկ հիմա ոնց կորոշեք, տենց կանենք։ Նորից փորձում ես համոզել ինձ։ Չէ, ես ոչ մի բանում չեմ ուզում ձեզ համոզել, ուղղակի ներկայացնում եմ իրավիճակը։ Կյանքը ինձ շատ անգամներ ապացուցել է, որ ոչ մեկին չվստահ եմ։ Առավել ևս հիմա ես սխալվելու իրավունք չունեմ։ Ես կմնամ հանուն իմ երեխեքի, հանուն տղայիս։ Լավ, կարող եք ձեր տղային օֆիս բերել, կծաղոնթանանք, կշպվենք, կփորձենք միասին աշխատել։ Ինչ մասնագիտություն ունի ձեր տղան, փորձենք մեր մոտ նենց անենք աշխատի։ Հարցը դան իմաստ է, որովհետև այդ ոչ մի բան չի փոխելու։ Այն ժամանակ էլ, երբ ես պանտ էի նստում հոպարիտ փոխարեն, պապը ինձ մասնագիտության մասին չէր հարցնում։ Դու էլ դիպլոմավոր չես, բայց արդեն նստած ես այդ աթոռին։ Ես այսօրվանից սկսում եմ, չեմ ուզում ժամանակ կորցնել։ Պապ, ուզում եմ հանդիպենք, խոսենք։ Միչև Դավիթից մի լուր իմանամ, կես մարդ կտարնամ։ Ես էլ եմ լարված, Աննա։ Դու ճիշտ ես։ Մենք ինքներս պետք է խոսենք Դավիթի հետ։ Հնարավոր է այդ ժամանակ ինչ որտեղ իմ խոսքը կշիռ ունենար իր համար։ Չէ, Ռուստամ, Դավիթը արդեն վաղուց ամեն ինչ որոշել էր ու ոչինչ կլսեր, ոչ էլ քեզ։ Կներես, խնդրում եմ, ես մեղադրեցի քեզ անհիմն, ուղղակի այդ պահին… Իզուր վատ մի զգա քեզ, ես ինքս էլ եմ հասկանում, որ հնարավորություն ենք ունեցել շտկելու իրավիճակը, բայց չենք արել։ Ես ես հարցում սխալվեցի։ Ռաֆն էլ, որ հիմա տուն մտնի, չգիտեմ ոնց եմ նայելու աչքերի մեջ։ Չեմ ուզում ամեն ինչ իմանա, որ իմանակ խառնվի իրար։ Ինչ ա եղել, մամ։ Ինչ ես արել, որ չես կարում նայես աչքերիս։ Ինչ ես նկարում, Լիլ։ Նկարում եմ շնիկներ։ Լսում եմ։ Մամեն ա զանգել, ուզում ա տեսնի ինձ։
ես? Հա, լսում եմ թևս։ Ու չգիտեմ ինչ ասեմ։ Իսկ ես մտածում եմ լավ հնարավորություն ա։ Ուրեմն օգտագործի այդ շանսդ։ Էնպես արա, որ գոնե մանենք ես չատի։ Մենք բոլորս էլ վատ ու լավ կյանքով ենք ապրում։ Բայց հաստատ իմացի, որ կյանքի վերջում պետք է լինի մեկը, ով կահոթի հոգու հանգստության համար։ Ինձ ավելի ուրիշ բան է հետաքրքրում։ Ինչ ես կարծում, եթե մանեին ասեմ ճշմարտություն։ Եթե մանեն ի վերջո իմանա ամեն ինչ։ Միգուցե ավելի հանգիստ կապրի։ Չէ, թևոս։ Չէ։ Լսում ես ինձ, այդ երեխեն առանց են էլ… Եթե իմանա ամեն բան, հնարավորա, որ խաղաղ ապրի այդ երեխեն։ Չէ, խնդրում եմ։ Ալո, թևոս, ալո։ Երկար եմ սպասելու պատասխանի։ Դավիթը ռավ։ Դավիթը ինչ։ Դավիթը զանգել, մորիցդ գումարը խնդրել։ Խնդրելա, որ օգնի իրեն։ Դե Աննան էլ ոչ ոքի չի ասել, ավելի ճիշտ Դավիթն է խնդրել, որ ոչ ոքի չասի, ու հետո պայմանավորվել են, որ հանդիպեին։ Հետո մամատ որոշում է, որ զանգի ինձ, ու պատմում ամեն ինչ։ Ես էլ մտածեցի ու զանգեցի ոստիկանություն, տեղեկ պահեցի։ Բայց չստացվեց, Դավիթին ձերբակալել։ Պաստորեն առավոտ է ետ է իր ուզում, ինձ ասես, պես տենց էլ չասեցիր։ Ես խոստացել էի, Ռավ։ Դու հասկանում ես ինչ ես արել։ Հա, հիմա որ Դավիթի կյանքին վտանգ ասպառնում, հասկացել եմ արդեն։ Ինչ ինձ չասեցիր։ Խնդրում եմ, Ռավ։ Դու ինձ երեխու տեղես չէ դրել, չես հավատում, չէ որ կարամ քեզ օգնեմ, որ կարամ ինչ-որ հարցեր ես լուծեմ։ Չէ, Ռավ, ուղակի քեզ ուզում էի հեռու պահել ես ամեն ինչից։ Չէ ուզում ևս մեկ խնդիր ավել քո ուսերին լիներ։ Այդ ավելի վատ պատասխաններ, քան ես սպասում էի, ավելի լավ էր բան չասեիր։ Ռավ, քո պահվածքը ճիշտ չի։ Իսկ ինչ մաման անում է ճիշտ է։ Ես քեզ չեմ խաբել, Ռավ։ Լավ, չես խաբել, թաքցրել ես։ Ինչ տարբերություն կա դրանց մեջ։ Ինչ ես ամեն ինչ փորձում մենակ անես, ինչ ես քո խնդիրները մենակ քո ուսերին դնում, չնայած այդ քո մոտ մեխանիկորեն ա ստացվում, դու սովոր ես, որ ամբողջ կյանքում պետք է ամեն ինչ մենակ անես ինքնուրույն, դրա համար էլ ինձ չես ասում, բայց հասկացի հիմա, հիմա կամ ես պատրաստ եմ քեզ օգնեմ, ես ամեն ինչով կարամ քեզ օգնեմ։ Մամատ, քո համար արել էդ ամեն ինչը, կխոսես, քեզ կբացատրի ամեն ինչ, ոնց ա եղել։ Իմ համար արել, թե իմ դեմ։ Մաման չի հասկանում, որ հենց փորձում է ինձ հեռու պահել ինչ-որ բանից, ուզում է ես չիմանամ, փորձում է թաքցնի, այդ ամեն ինչը լրիվ հակառակն ա լինում, ու ավելի վատ ա ստացվում։ Թող Լիլիթը մնա, ես շուտ կգամ, լավ։ Կմնաս, չէ՞, Պալես։ Հա։ Բայց պետքա որ գնաս։ Հա, հաս։ Շատ կարևոր է, ես չեմ ուզում, որ Մանեն էլի տարապի։ Ինչ ես միջև հիմա հիվանդանոցում։ Ալլան Մարիի մոտ մտավ, ես էլ որոշեցի մնամ այստեղ։ Դե ես նկատի ունեմ, որ ասել ես տուն ես գնալու, դրա համար եմ հարցնում։ Չեմ ուզում տուն գնալ։ Քրիստինե, դու ամբողջ օրը հիվանդանոցում ես, լավ կլինի գնաս տուն, մի քիչ հանգստանաս։ Պապ, ուզում ես տանը մենակությունից խելագարվեմ։ Խոսել ես Ռաֆի հետ։ Հա,
Ես սխալ էի ու պարտավոր էի խոսել Ռաֆի հետ, ներողություն խնդրել։ Վիճել եք իրար հետ։ Հա, պապ, Ռաֆը անջանաչելի է դարձել։ Ես ասեցի կխոսենք իրար, կհասկանանք, իրարից ներողություն կխնդրենք ու ամեն ինչ կսկսենք նորից, բայց իզրել գնացի։ Ինձ սկսել այս ամեն ինչը դուր չգալ։ Պապ, ինձ չի հետաքրքրում ինչ ա եղել Քրիստինե։ Ես ուղղակի չեմ ուզում քեզ այս վիճակում տեսնել, լացած, անընդհատ լացած։ Ես քեզ էլ Ռաֆին էլ հնարավորություն եմ տվել, որ դուք իրար հասկանաք։ Փորձեք իրար հասկանալ, բայց ոնց տեսնում եմ, որ չի ստացվում։ Ես ուզում եմ, որ դու հիմա կենտրոնանաս քո պարապունքների վրա, բան չմնաց։ Դու էր ուզում ընդունվել համալսարան, ուրեմն ամեն ինչ արա, որ ընդունվես։ Դարձիր առաջվա Քրիստինեն, որ ուներ նպատակ, որ ամեն ինչ անում էր իր նպատակին հասնելու համար։ Մոռացի Ռաֆին։ Դուք մենակ իրար ցավացնում եք, ու դա ճիշտ չի, այդպես չի լինում։ Անընդհատ ցավ պատճառել։ Լավ, ես քեզ հիմա կտանեմ տուն, Քրիստինա, կիջացնեմ տուն։ Ինձ համար շատ ցավալի է, որ ինչ-որ մեկի պատճառով, ու անկախ նրանից, թե ով այդ մեկը, քեզ ցավա պատճառում։ Չէ, ես չեմ կարող թույլ տալ, որ այսպես շարունակվի, Քրիստինա։ Մոռացի Ռաֆին։ Կներես ինձ, տղես։ Հերիքա, ամեն անգամ ինձ ասես կներես, ես արդեն զզվում եմ այդ բառից։ Քանի անգամ եմ քեզ խնդրել, որ ինձանից ոչ մի բան չթաքցնես։ Ինչ ես ստիպում, որ ես ինձ ավելորդ զգամ։ Ռաֆ, դու էլի սխալ ես գնահատում իրավիճակը, սխալ ես վերլուծում, տղես։ Դե էդպես ա ստացվում։ Հասկացի, եթե ես քեզ ամեն ինչ ասեի, հնարավոր է ավելի վատ ընթացք ունենար։ Մամ, ես բուջուր երեխա չեմ, ինչ ես մտածում, որ ես պետք է ամեն անգամ սխալ քայլեր անեմ։ Դու չէ, Ռաֆ, բայց Դավիթը շատ վատ հոգեվիճակում է ու իրանից ամեն ինչ սպասելի է։ Այսինքն, ես ինչի պիտի զգուշանամ Դավիթից։ Ռաֆ, Դավիթը հիմա ծանր հոգեվիճակում է, ինքը մի տեսակ փոխվել է, չգիտեմ, չարացել է բոլորի նկատմամբ, բոլորից մեղադրում է, որ ոչ մի բան չենք անում, որ գտնենք Անի իրական սպանողին։ Երբ տեսակցելու էի գնացել, ոնց որ լրիվ ուրիշ մարդ լիներ, Ռաֆ, ինքը մեղադրում էր քեզ, որ դու ազատության մեջ ես, որ քո ձեռքերդ կապված չեն, բայց դու ոչ մի բան չես անում, որ գտնես Անի իսկական սպանողին։ Սխալ բան չի ասել։ Այ, հենց դրա համար էլ չէի ուզում, որ դուք հանդիպեք, որովհետև ես չգիտեմ, ոնց կընթանա ձեր հանդիպումը, միգուցե վիճեք իրար հետ, միգուցե, չգիտեմ, հարվածեք իրար, Ռաֆ, հասկացի ինձ։ Ես չգիտեմ, ինչ սպասել Դավիթից, ինքը շատ վատ ա տրամադրված բոլորիս դեմ, հատկապես քո, Ռաֆ, հասկացի։ Ես չեմ ուզում, որ դուք հանդիպեք, որովհետև կանխասկում եմ, որ ձեր հանդիպումը կարող է վեճով ավարտվի։ Խնդրում եմ, տղես, փորձիր հասկանալ ինձ ու խոստացի, որ չես խառնվի այս պատմության։ Ասա, հորքուր։ Կասես, որտեղ եք, Մանե։ Դու գիտես, որ պապայի հետը։
Հա, գիտեմ, ես էլ եմ ուզում գամ, կասես տեղը։ Մանե, հեռախոս ինձ տուր։ Հեռախոս ինձ տուր կամ անջատի։ Պապ, հորքրուն այնք էլ ա ուզում գա։ Պետ չի ոչ մեկ գամ ես խանգարին։